Ascarir vai divarte na hostat sa voeratsa Piankunot vai torvalis vai ridartsa vo barbatsa Jagatin gervatsulin duches pofi bidiansnes Kocham fi hazar portsan kutarapa Im hekya anava yerazum yeshem uzum im partezum ko anuno batsvem Կալան Ալան դեմ այս աղջիկն աշխատելու Ալան ինչի՞ չի աշխատում Դեն ստացվեց Դայ չվիճենք, հա Այս աղջիկը շատ լավ է աշխատում Ես շատ գոհ եմ Ինքը գիտի իր գործը Որն այդպես հեշտությամբ կարողացար անտեսել իմ խոսքը, հա Երեխաներ, ինչպես գիտեք, երկուորից մեր Աննան մեկնում է Եվրոպա Օլիմպիադայի։ Եկեք բոլորս միասին նրան հաջողություն մաղթենք։ Եվ ասենք, որ մենք վստահ ենք, որ Աննան առանց հաղթանակի ետ չի վերադառնալու։ Համաձայն եք իմ հետ։ Էլ ուրիշ տարճում ենք։ Բա ուր ես գնում։ Դե Աննաս երկուորից գնում է։ Ուզում եմ գնամ աշխատանք փնտրեմ, գոնե մինչև Աննաս գա աշխատանք ունենամ։ Համել գիտես, աշխատավարձի կեսը ես պարտք ունեմ տալով, պիտի տամ իրանց։ Հան, ես քեզ ասում եմ, չէ՞ որ քաղաքը լրիվ ուրիշ է, որ գաս քաղաք դու էլ ես նույն այդ աղջիկների նման դառնալու։ Հիմա տեսար որ ճիշտ եմ։ Վաղը Ալան պետք է աշխատի մեր տանը, մենք իրար հասկացանք։ Այսինքն, ինչպես նրան հեռացրել ես, այնպես էլ կգնաս, կխնդրես, որ վերադառնա։ Ես երկրորդ անգամ չեմ կրկնելու։ Տարե դարձե այսօր, տարե դարձե այսօր, տարե դարձե, տարե դարձե, տարե դարձե այսօր։ Երևի վաղուց սովա չես մնացել դրա համար էլ պայմաններ ես թերադրում։ Նվար, դու իրան ասա, որ ինքը վաղը անպայման աշխատանքի գա։ Ինչ? Ասում եմ, որ վաղը առավոտյան մեր տունգը աշխատանքի, այդքան բան։ Կասեմ։ Նույն ժամին, հասկացար։ Բայց չի գա, Ալան էլ չի աշխատի ձեր տանը, ոչ նույն ժամին, ոչ էլ ուրիշ ժամին։ Այսինքն, ի՞նչ ա դա նշանակում։ Ոչ մի բան չի նշանակում, Ալան էլ չի աշխատի ձեր տանը։ Հաստա՞տ, ես հիմա չեմ կարող իրա հետ խոսեմ։ Չեմ կարծում, որ Ալան կխոսի, մենք հետ կվերադարձնենք ձեր գումարը։ Ինձ պետք չի այդ գումարը, թող գա աշխատի, в любом случае ты ей обязательно передай։ Ես խոսել եմ Ալայի հետ այդ մասին, Ալան չի էլ մտածում հետ վերադառնալու մասին։ Մարդկանց վիրավորելուց առաջ մտածեք, որ հնարավոր է նորից նրա կարիքն ունենաք։ Դա քո քննարկելու բանը չի, հասկացա՞ր։ Համաձայն եմ, ուրեմն էլ մի զանգեք ինձ,
Մարդուն մեղադրում եք գողության մեջ, հետո ասում եք թող գա հետ աշխատի, տենց ոնց կլինի։ Ու ասել, որ երկու կոպեկ փող ունեք, ուրեմն կարող եք մարդու հետ ոնց ուզում եք խոսեք։ Ինչ է շշմել, կարող է հրավեր ուղարկեմ։ Լավ եք պարոն լինում։ Գերեզանց։ Նստում ավելի ճիշտ կլիներ, ոչ թե մատուցողում ստիպեիք, որ նվաստանան հաճախորդների առաջ, այլ հաճախորդներին ստիպեիք, որ հարգեին մատուցողում և հենտեղ ուր եկել են։ Մենք… Ինչ ես կանել այ Հայտարակ է անգես մարդու մոտ, ու քո պատճառով։ Բայց ինչի էին։ Որովհետև հիմար խոսում էիր մեր հաճախորդների մասին, երևի լսած կլինի։ Բայց ես վատ բան չեմ ասել։ Ձենատ կտրի, հա։ Ով էր որ։ Դու լրիվ անուղեղ ես, ով էր։ Գնունին էր մեր քաղաքի ամենահարուստ մարդկանցից մեկը, մեր հաճախորդը, ասում ահով էր տապակ։ Դի կետ գուգոջան, կետ։ Իս տանձը ալացտեք է, իսի տանձը։ Հա, տանձը գուգոջան, կետ։ Ուրախացար գգո, հա։ Հա, ալոտա, ես շատ ուրախ եմ, Դուր տեկար նվերը։ Հա, նվերը, դուր սիկա։ Հա, գուգո ջան, դեկ է։ Ծնունդա, չէ ես ու։ Իհարկ է, քո ծնունդնա։ Մամասել է, ասում էր ասում, ծնունդա։ Չիշտ էր ասում, դեկ էր, գուգո ջան, դեկ էր։ Ալատա, մենք քնում ենք էր ժամին, գնանք, որ մերին էլ քնի։ Հա, քնեք վաղը նորից կգաք, հա։ Հա, մենք գնանք։ Հա, մերի ջան։ Լավ, ես ձեզ կտանեմ ճանապարհը։ Աննա ջան, ես էլ հետդ գամ, բալես։ Չէ, մամ ջան, պետք չի, ես կտանեմ կգամ։ Լավ, դե գնացեք։ Բա նվեր ես ապարը։ Բա, նվեր։ Իննա, չես։ Ահա, քոննա, բայց իննա։ Եկեք, ես ձեզ ճանապարհը տալի հետ կգամ։ Մամ, շուտ կգամ։ Հա, շուտ կգաս Աննա, հա։ Այ, այ ջան, չես պատկերացնի ինչ ա եղել։ Արի, արի տորտ կեր։ Եկ նստեմ։ Այ, նստիմ, լավ, այ։ Լսի։ Վախի շուտ գնացիր։ Գործեր ունեի, բայց չէի կարող չգալ։ Չես պատկերացնի ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Լիլիան էր զանգել։ Ինչ։ Պատկերացնում եմ ինչ էր ասել իմ մասին, չէ՞։ Չես պատկերացնի։